Գրիմը երբեք ռուսաստանի տարածք չի լինի։ Զելենսկի։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ գրիմը երբ երբեք երբ ռուսաստանի տարածք չի լինի։ Այս մասին նա ասել է դոմ հերոստալիկին տրված հարցազրույցում։ Դա նրանց հողը չէ։ Նրանց սերունդներն այստեղ չեն մեծանա, եւ նրանց երեխաները մեր հողի համար չեն մեռնի։ Այն երբեք երբ ռուսական տարածք չի լինի։ Հայտարարել է նա հավելելով, որ թերակղզու վերադարձն ուկրաինային ժամանակի հարց է։ Զելենսկի վստահ է նաև որ ոչ ոք չի կարող ղրիմը սիրել այնպես ինչպես դա անում են ուկրաինացիները։ Ավելի վաղ Ուկրաինայի նախագահը հայտարարել էր որ անում է ամեն ինչ ղրիմը վերադարձնելու համար։ Նյութի աղբյուրը Mammuley-ը։ Անդրանիկ Փիլոյանը նշանակվել է Այն նախարար։ Հայաստանի Հանրապետության նախագահը հրամանագրի է տորագրել։ Հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը համաձայն ճան սահմանադրության 150-րդ հոդվացի Անդրանիկ Փիլոյանի նշանակել արտակարգ իրավիճակների նախարար։ Նշված է տեքստում։ Նյութի աղբյուրը՝ Mammuley-ը։ Տիգրան Խաչատրյանը նշանակվել է ֆինանսների նախարար։ Հայաստանի Հանրապետության նախագահը հրամանագրի է տորագրել։ Հիմ կընթունելով վարչապետի առաջարկությունը համաձայն սահմանադրության 150-րդ հոդվածի Տիգրան Խաչատրյանի նշանակել ֆինանսների նախարար, նշված է տեքստում. Նյութի աղբյուրը՝ Մամուլեյեմ։ Ադրբեջանը չի կարող ցանկացած պահի մտնել Հայաստանի տարածք։ Ռուբեն Ռուբինյան։ Ադրբեջանը չի կարող ցանկացած պահի մտնել Հայաստանի տարածք եւ դա ապացուցվել է մեկ շաբաթ առաջ Գեղարքունիքի մարզում տեղի ունեցածով։ Երբ մեր զինված ուժերը փայլուն կերպով դիմակայեց հարձակմանը։ Ինչ վերաբերում է Սև լճին Ղեղարքունիքին եւ մյուս հատվածներին, ադրբեջանական զորամիավորումները այնտեղ գտնվում են ապորինի եւ պետք է այնտեղից դուրս գան։ Ազգային ժողովում հայտարարեց փոխոսնակի տեխնացու ԽՓԱ-կան Ռուբեն Ռուբինյանը, երբ պատասխանում էր՝ «Պատիվունեմ խմբակցության падգամավոր Տիգրան Աբրահամյանի հարցերին»։ Նյութի աղբյուրը՝ «Մամուլեյեմ»։ Վահան Քերոփյանը նշանակվել է էկոնոմիկայի նախարար։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հրամանագիր է stolագրել։ Հիմք ընդունելով Վարչապետի առաջարկությունը համազայն ճանաչման 150-րդ հոդվաጺ Վահան Քերոփյանի նշանակել է տնտեսական նախարար։ Նշված է տեքստում։ Նյութի աղբյուրը mamule.am։ Նախագահական նստավարյուն տեղի է ունեցել սնանկության դատարանի դատավորների երթ մանալարողություն։ Նախագահական նստավարում Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի մասնակցությամբ այսօր տեղի է ունեցել Սնանկության դատարանի դատավորներ Սերինե Խաչատրյանի, Լիաննա Հարությունյանի, Նելի Հարությունյանի եւ Լիլիթ Սաղոյանի երթման արարողությունը։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է նորանշանակ դատավորներին, մաղթել հաջողություններ եւ հույս այտնել, որ նրանք անբասիր կկատարեն իրենց պարտականությունները։ news.armenia.am Ուղիղ երաշխիք աշխիք աշնամուն Նիկոլ Փաշինյանի անհապաղ միջամտության կարիք կա։ Ադրբեջանն ունի նպատակադրում վնասել Հապկի վարկանիշին եւ ընդհանրապես Ադրբեջանի горծողություններն ուղված են նաեւ Հապկի դեմ եւ ուղված են նաեւ ռուս խաղաղապահ առաքելության դեմ։ Մենք պետք է աշխատենք մեր Հապկի գործընկերների հետ, ասել է իշխող մեծամասնության աջակմամոջ Ռուբեն Ռուբինյանը, ով այսօր ընտրվել է Աջը փողնախագա, իսկ մինչ այդ աշխատում էր ԱԳ փողնախարար։ Երևի ապահովելու համար քաղաքական կապը ԱԳՆ ինքնավար ղեկավարության եւ վարչապետի աշխատակազմի միջև, որն անհաջող ավարտ ունեցավ նրա համար։ Անդրադառնալով հարցին, թե հստակ ժամկետ կա, որ եթե ՀԱՊԿ-ի ճարտագանկի Հայաստանը կարող է դիմել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ՝ մյուս երկրներին, Ռուբինյանը պատասխանել է հստակ ժամկետ չկա, ամեն ինչ կախված է զարգացումներից։ Միաժամանակ նա ասել է որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու համար պետք է համապատասխան մտնոլորտ ապահովված լինի, աշխատանք տարվի։ Բացի այդ կա քաղաքական եւ արտաքին քաղաքական պատեհության եւ նպատակահարմարության հարց, ասել ենա։ Իշխող մեծամասնության ներկայացուցիի մանր գավառական նրկա շուստրիությունը աչքեց ակում պարզապես։ Էլ ավելի հետաղկիր է դրա ժամանակային կտրվածքը։ Հայաստանն ու Նիայ ժամանակը, թե դա Բաքվի պատճառով անհարմար վիճակում հայտնված Ռուսաստանի ժամանակն է իր պլաններն իրագործելու համար, որի մեջ են մտնում Արցախի հרץի փակում նորինականացնելը, այսպես կոչված Ադրբեջանի որպես լեգիտիմության պետության Մինսկի խմբիչ աշոկացումը, դեմարկացիոն կոմունիկացիոն եւ խաղաղության պայմանագրերը։ Իսկ այդ ժամանակ նունեն Միսկիխումբ նո դրա արևմտյան համանախագահները, որոնք դեռ բաց են փահում հայկական իրավունքների եւ պահանջների դուրը Երևանյան վարչակազմի մերժումների պայմաններում։ Դատելով համանախագահների վերջին հայտարարությունից, որը կարող է վերջինը լինել ընդհանրապես, այդ դուրն արդեն փակվում է։ ԿՓ գործիչների աբսուրդը հասնում է գագատնակետին եւ կարիք կա Նիկոլ Փաշինյանի անհապաղ անմիջական միջամտության՝ իր դեմագոգիկ տաղանդի ողջույժով, քանի դեռ ուշ չէ։ Կայունության եւ խաղաղության բացված ճանապարհների իդիլյան քաղաքական անմեղսունակության հետևանք լինելուց բացի ուղիղ երաշխիք են թշնամուն, դրանից բխող անznական պատասխանատվությամբ ամեն զոհի եւ կորուստների համար։ Newthieaghpure.lr.am. Հայ ամերիկյան հารաբերության նոր փուլ, հանդիպակաց նախաձեռնությունների ժամանակը նշանակված ԱՄՆ-ում Հայաստանի նոր դեսպան Լիլիթ Մակունցը այդ նշանակումը դեռևս ոչ պաշտոնական տեղեկատվության մակարդակում առաջացրել էր հանրային բուռն արձագանքներ ամերիկաներ գնահատականներով Առանցքային նաև էր որ հեղափոխությունից հետո մշակույթի նախարար նշանակված 2018 թվականի դեկտեմբերի արտահերտentrությունից հետո Իմքայլի խմբակցության ղեկավարի եղած լիթ մակունցը մի կողմից կադրային դիվանագետ չէ։ Մյուս կողմից էլ Չունի քաղաքական գործունեության այն փորձառությունը, որը նրան թույլ կտա աշխատել Հայաստանի համար ģեր կարևոր այդ ուղությամ այդ ամենով հանդերտ սակայն այդ հետագիծը եւ կադրային դիվանագիտության եւ քաղաքական մեծ փորձառության բացակայությունը դեռ եւս չեն կարող լինել աներգβα արդյունավետության մասին խոսելու նախադրյալ։ Դրանք կարող են լինել որոշակի կասկածամտության կամ մտահոգ դիտարկումների կամ հարցադրումների առիթ, սակայն ամենևին ոչ մի արժեք զախողման ավანსով նախադրյալ։ Ավելին, մակունցի նշանակման հարցում նշvárվում է կարծես թե մի բավականին առանձնահատուկ հանգամանք։ Նրա քաղաքական նշանակման եական գործոններից մեկը թերևս վարչապետ Փաշինյանի համար անձնական վստահելիության հարցն է, ինչը թերևս հուշում է, որ Երևանը քաղաքականապես կարևոր է գնահատում։ Հայ-ամերիկյան հարաբերությունը պատասխանատու եւ թերևս պատմական ներկայիս փուլում։ Ավելին, անձնական վստահելիության այդ գործոնը թերևս հայ-ամերիկյան փոխհամաձայնեցված գործոն է վորը կբարձրացնի փոխադարձ վստահելիությունն աշխատանքում։ Իսկ թե ինչու այդ գործոնը կարող է կարևոր լինել հայ-ամերիկյան հարաբերության համար, հատկապես ներկայիս բարդ աշխարհ քաղաքական և ռեգիոնալ շրջապղում, թերևս ունի ավելորդ մեկնաբանությունների կարիք։ Ներկայումս դեսպանի պաշտոնական նշանակումով megenարկում է անմիջական աշխատանքի փուլը։ Այն անկասկած լինելու է շատ բարդ, հաշվի առնելով նաև ներհայկական որոշակի գործոններ, կապված այն հանգամանքի հետ, որ ԱՄՆ-ի հայկական համայնքի կարևոր կազմակերպություններից շատերը ՀՅԴ-ի շրջանակում են։ Իսկ դաշնակցությունը Հայաստանում ունի հայտնի դիրքավորումը քաղաքական մեծամասնության հանդեպ։ Այստեղ շատ կարևոր է, է թե արդյոք երկուստեք կլինի առնվազն այդ դաշտում վերկուսակցականության կամ վեր ներքաղաղականության գիտակցումը եւ Հայաստանի նոր դեսպանի հետ գործակցության հարցում ԱՄՆ-ի հայկական այդ կազմակերպությունները մի կողմ կդնեն կդ Հայաստանի ներքին քաղաքական խնդիրները։ Իսկ եղած տարակարծությունները կքննարկեն առավելագույնս անաղմուկ մեխանիզմերով։ Մեզ ամենակ հասկանալի է նաև, որ համաշխարային վերափոխումների շրջափքում շատ կարևոր է, որ, որ ԱՄՆ-յումի հայտցան հայկական մեթ ռեսուրսի կազմակերպական նոր մեխանիզմներ, ոչ թե եղածին փոխարինելու, այլ եղածը համալրելու, թե գործիքակազմը տեսորակարخانه ստացնելու իմաստով։ Ընդ որում շատ կարևոր կարող է լինել որ նախաձեռնությունը գնա ոչ միայն Երևանից այլև գա Գանա եւ ԱՄՆ հայական շարժանակներից թե ինքնակազմակերպման թե դรามիչոցով Երևանի հայամերիկյան օրաակարգը համալրելու առաջարկներ ներկայացնելու իմաստով ന്യൂթի ախփյուրը arachinea.am